Ընկերներ ջան, մարդիկ երբեմն կարիք ունեն ներկա լինելու մի պահի, որ հետագայում կարողանան ասել, հենց այս պահից սկսվեց ամեն ինչ։ Այդ պահերն էլ հենց իվենթներն են։ Եվ հիմա ներկայացնեմ մայիսի 12-ից 18-ի Նաջարյան and Friends-ի համար հիշարժան իվենթները։ Գնացինք։ Առաջին միջոցառումը մեկամսյա դասընթաց է Quick Start-ից։ Skill Lead for Managers ղեկավարման հմտությունների զարգացման ծրագիր նրանց համար, ովքեր ղեկավարում են թիմեր։ Խոսնակներ Աննա Կոնջորյան, Ջուլիա Վարդանյան, Քրիստինա Ծատուրյան։ Մեկնարկը մայիսի 15-ին ժամը 19-ին։ Արժեքը 119 000 դրամ, հասցեն Եկմալյան 6։ Մանրամասները կնայեք YouTube-յան տեսանյութի մեկնաբանությունում, չմոռանաք գրանցվել ալիքին և տեղեկանալ կարևոր միջոցառումների մասին։ Մյուս միջոցառումը կազմակերպել է BS Cosmo Family միջազգային բիզնես ակումբը մայիսի 16-ին ժամը 19-ին։ Թեման եկամտի աճի կառավարում, խոսնակը մեր սիրելի Արթուր Սահակյան, Coca-Cola Hellenic Armenia-ի տնօրեն։ Մասնակցության արժեքը 20 000 դրամ, վայրը BS Cosmo Business Hub, Մհեր Մկրտչյան 8։ Հաջորդը փակ միջոցառում է և հրավիրատոմսերով։ Մայիսի 16-ին ժամը 18-ին Աղաբաբյանց ռեստորանային համալիրում կկայանա Որակի նշան ընկերության համանուն հաղորդաշարի պրեմիերան, որին ներկա կլինեն շատ հայտնի ընկերություններ և արտադրողներ։ Նաջարյան and Friends-ը ևս հրավիրված է և ներկայացված նաև Որակի նշան ամսագրում իր որակյալ ընկերություններ գովազդող բիզնես անբոքսինգ ֆորմատով։ Սիրով կմասնակցեմ։ Մի սենց գեղեցիկ թեմա մայիսի 17-ին, թանգարանային գիշեր, որին միացել է նաև Արարատ թանգարանը, և ժամը 18-ից մինչև կեսգիշեր թանգարանի մուտքը լինելու է անվճար։ Հասցեն Ծովակալ Իսակով 2, բաց մի թողեք։ Եվ վերջին իվենթը մայիսի 18-ին ժամը 18-ին Կոնգրես հյուրանոցում կազմակերպել է Մանթաշյանց գործարարների ակումբը։ Կոչվում է «Բիզնեսը ինչպես սպորտ, հաղթանակ բերող խաղի կանոններ»։ Խոսնակներն են Վլադիմիր Վոլոշին, հրավիրված Մոսկվայի սպորտային ձեռներեց, և Սարգիս Բազինյան, Հայաստանի գրեփլինգի ֆեդերացիայի նախագահ։ Մասնակցելու արժեքը 10-ից 15 հազար դրամ, վայրը Իտալիայի փողոց 1։ Այս շաբաթվա համար էլ այսքանը։ Կհանդիպենք հաջորդ կիրակի նույն ժամին։ Գրկում եմ։